Ուրեմն մեր նպատակը չի լինելու գնալ, որ պիսի կանգնեն մեր զինվորի կողքին, ոգևորեն, խրախուսեն, չգիտեմ ինչ, և հետ կան։ Մենք գնալու ենք պատերազմը վերջացնելու պահանջով։ Այս պլանը դեռ ինձնական թվականներում կանգնատես եղան, որ գտնվեց Արցախ հայության ուսերի, այսօր էլ է գտնվում, մի տեսակ ընդհանուր սահմանի գծված լինի, և մեր երիտասարդ 18-20 տարեկան տղաների, զինվորների, սպաների ուսերը։ Իսկ ամբողջ այդ ժողովուրդը ցանցվում է այստեղ։ Այս ուժը պետք է կենտրոնանա, ազ բանակ ազգացությունը պիտի կայանա։ Եվ պատահական չէ, հարյուրներ կազմող այս թվերին է, և դիմել են ուղարկի մեզ, և բարձր մասը կազմում են մտավորականներ, նաև նախկին զինվորականներ, որտեղ անցել են մեր դպրոցը, գիտեն մեր անցյալը, Շուշի առանձնակի գումարտակի խոնջ մատուցած ծառայությունը, սպա հրամանատար հարաբերությունը, հրամանատարի ամենակարևոր անձնական օրինակով օրինակ ծառայելը, և այսօր ազգը ամբողջությամբ պահանջում է սրան պիտի պատասխան տանք, ինչ կան կարելի այս սխոսկող պատերազմին զողտալ մեր ամենաընտրանին։ Եվ ես վստահ եմ, պատահական չէ, որ մեր կոչին արդեն հարյուրներ են, արձագանքում վստահ եմ, առաջին է, դուրս եկան դեպի փորձադաշտ, հազարներ են դառնալու, որտեղ բոլորն են ուզում են տեսնել հուսալի, հրամանատար, ճշմարտախոս, այսինքն ամեն ինչը, իսկ թե ինչ բարդողումներ կան այսօր մեր ընդհանրապես հասարակության մեջ, և զինվորը մի տեսակ ծառայություն վերջացնում գալիս է, ոչ թե զինվոր կեցվածքով, այլ որպես պահակի կարգավիճակը։ Զինվորը դա այդ ցանկացած ժողովրդի հպարտության, առաջինության խորհրդանիշն է։ Իսկ մեր զինվորները, ես կասեի այդ ժողովրդի մկանը, իսկ սպան ոսկորը, այսօր երկուսն էլ լծվում են։ Դուք տեսաք, թե ինչպիսի քաջագործությունների կատարած էին դաշտային հրամանատարները և մեր անապահով ընտանիքների զավակները, որոնք ապահովեցին հայերենի ամբողջությունը։ Ահա թե ինչի համար է այս մեր մարտակոչը, մեր հրավերքը, և ինչ նպատակով ենք մենք գնալու։ Կրկնում եմ, մենք սահման կանգնելու նպատակ չունենք։ Մենք ունենք պատերազմը վերջացնելու ցանկություն, և դա կարող ենք, այսօր, այս ժողովուրդը կարող է, և այս արհեստական սեպը, դա ինչի նման է ամբողջ շնորհից հարված մնաց Արցախ հայության ուսերին։ Արցախ հայությունն այդպես էլ իր քանակով չավելացավ։ Առաջին այդ